Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Ավարտվել է Հայկական բարեգործական ընդհանուր միության 88-րդ ժողովը, այն անցկացվեց Երևանում, քննարկումները տևել են մի քանի օր և նշանավորվել մայրաքաղաքում բարեգործականի նոր կենտրոնի բացման արարողությամբ։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Բերջ Սետրակյան, բարև ձեզ, պարոն Սետրակյան։ Դուք այսօր մեկնում եք արդեն։ Այո։ Ավարտեցիք ձեր գործերը Երևան։ Ավարտեցինք եւ վաղը մեկնենք։ Եվ ինչ գնահատական պետք է տալ այս այցին ձեր։ Այսինքն բավական հետաքրքրական էր այս մեր 80-րդ անդամական ժողովը, քանի այս արիտով գրցանք մի քանի մեկ շաբաթվա ընթացքին շատ հարցեր արձարձեր եւ առաջին անգամ լալով մենք հավիրած էինք նաեւ մասնակցությունը մեր հայրենիքներուն Հայաստանեն։ Ուրեմն միասնապար քննարկեցինք շատ նյութեր, որոնք կարծենք կարևոր են, որում մեկը դաներ մեր ասկայի մարդկային ուժը, հայ ժողովրդի, լաս Փյուրքի մեջ, լա Հայաստանի մեջ, ինչ կներկայացնենք ենք և ինչպես կրնանք համատրել անամեն ուժերը, որ ունինք, որ դժպախտապար անհատական շատ նախացերնություններ կան, բայց ժամանակ եկած է, որ մենք անոնք համախմբենք և ավելի կազմակերպված ձևով շարունակենք մեր գործունեությունը։ Եվ անշուշտ այս առիթով մասամբ ցեղասպանության հայրենիքի առիթը մենք ուզեցինք արդեն շրջանել մի վեր մեկ դարի, մեկ դարի մտածեինք, թե ինչ իմաստ ունի և ինչ է մեր Սփյուռքի աբական և Հայաստանի հետ մեր գաբերը։ Երևանում ժողովը անցկացնելը նաև այդ հանգամանքով է պայմանավորված։ Այո, այո։ Այսինքն նախ մենք գրեթե ավանդության վերադասենք, որ մեր ընդհանուր համակոմարները, անդամական ժողովները Հայաստանի մեջ դեղի ունենան, անշուշտ բարձ նպատակով, որ կամաց-կամաց կան, որ հայրենիքն է, որ մեզի միացուն է։ Սփյուռքը այսօր բավական բաժված է, ինչպես ասեմ, աշխարհակրական, միան աշխարհակրական չէ, բայց ընկերային, հոգեպանական և զանազան պատճառներով։ Անցյալին 50 տարի առաջ կամ 7 Բայց դա չի նշանակում, որ դուք ձեզ Սփյուռքում վատ եք զգում դրա համար։ Չէ, պատրաստակապես, չէ։ Ընդհանրապես մենք կարծենք, որ Սփյուռքը հայրենիքը որը որ պիտի զորանա, աբական Սփյուռքին հայրենիքեն գախում ունի։ Պարոն Սետրակյան, դուք այսպիսի մի արտահայտություն եք արել։ Այսօր մենք վերադառնում ենք մեր տուն, ես նկատի ունեմ նորակառույցի բացման արարողության հնչած այս միտքը։ Մեր հայրենիք։ Հայրենիքի հետ նախկինում խնդիրներ եք ունեցել։ Չէ, պատասխանաբար։ Այս արտահայտությունը այդպեսի ընդհանրություն է թույլ տալիս ասելը։ Գծավին, որ սխալ մեկնաբանություն եղած է, ընդհանրապես մենք ասենք Սփյուռքյան գազմագերությունն է, որը սկսած է Կահիրե, Կահիրեն իր գետրոնը փոխադրված է 40-ական թվականներուն Փարիզ, Փարիզեն արժամյա գերբով Նյու Յորք, եւ ունեցած ենք մասնաճյուղեր մտավորապես այսօր 30 երկրներում մեջ, 100 քաղաքներում մեջ, բայց միշտ օդար հողի վրա էր եւ առաջին անգամ լալով է, որ մեր սեփական տունը կունենանք, կվերադառնանք, ոչ թե կվերադառնանք, կուկանք հայրենիք, քանի որ ունենք մեր հողը, մեր ազատանգախ Հայաստանը եւ մասամբ բոլորովին իմաստը դարբեր է, անորոշ եւ գսեմ, ոչ թե կվերադառնանք, կուկանք մեր տունը, այսինքն Սփյուռքեն մեր գետրոնը գունենանք մեր սեփական շենքը, որ հուսադրենք, որ ժամանակի ընթացքին ավելի ծանրանա գշիրը մեր ներկայության, մեր ներկայությունը հայրենի հողին վրա եւ հոսերեն մեր աշխարհակները համատրվին Նյու Յորքի հետ։ Իսկ եղել են ժամանակներ կամ ժամանակաշրջաններ, երբ իսկապես դժվար է եղել հայրենիքի հետ բարեգործականի հարաբերությունները։ Շիտակը դժվար է ասել, թե մեր միության հիմնադիրին սկսյալ դեսիլքը, որ ունեցած է Բոսնուր Պաշա, միշտ դեպի հայրենիք եղած է։ Այսինքն, երբ որ միությունը հիմնած է, իր նպատակը բարեգործություն ունելու համար չէր, ասկային քաղաքական դեսիլք ուներ, այսինքն առաջին ծրագիրը, որ 1907-ին մեկ տարի վերջ արդեն, որ ինքը ներդրումները ռաձեր օգնելու քյուղացին, որ իր հողին վրա մնա, անոր հայտայտերով պետ եղած միջոցառումները, որ անիկա քաղաք, թեպի քաղաք իրեն արդակախտը չի շարունակե և իր հողին վրա մնա,
ուրեմն իր դեսիլքը միշտ թեպի հայրենիք էր, եւ որ 1920-ական թվականներուն 29-ի եւ որ Ապովյանի փողոցի վրա բժշկական աշխատության գետրոնը գիներ, որ մինչեւ հիմա այսօր ես հպարտությամբ արժեվել եմ օրգանիզմ, մարդ չէր մտածել, որ 1929-ին Սպյուրկեն այնպիսի ներդրում է լագամ 1931-ին Վարաշեն քաղաքը, գամ ասենք ներքախտը 46-48-ը, որ 50,000 հայեր դեպոխվեցան թե Հայաստան, հայկական պարիկորսյան ընդհանրում միություն էր, որ այն լադեն 2 միլիոն դոլար դրամատրեց, որ ան շարժումի ձախսերուն հոգա, կանի որ համոզված էինք, որ եթե մեր ժողովուրդը մեր հողի վրա իր չի զորանա, Սպյուրկի աբական կվնակվի, ուրեմն 100 տարվա ընթացքում մեր քաղաքականությունը չի փոխված, անշուշտ դժվար պայմաններ կային, բայց անդժվար պայմաններուն լույս են տալիս մեր հավատքը։ Հայաստանյան ոչ մի իշխանություն չի խոչընդոտել ձեզ։ Չէ։ Այսինքն նույնիսկ ասենք 71-ին է, որ Ալեքս Մանուկյան Էջմիածինի մեջ պանը մյուզեն թանգարանի բացում, ամեն մարդ կզարմանար, բայց մեր հույսը եւ հավատքը ոչ դժվարություններ շատ ունեցանք, ոչ թե Հայաստանի իշխանությունները գոմեն, այլ սովետական եւ ամերիկյան իր բադրազմի շրջանին, բաղ բադրազմի շրջանին հոնե որ ավելի հալածվեցանք։ Բայց դուք մնում եք միակ կազմակերպությունը Սպյուրքի, որը կարողացավ խորհրդային իշխանության լեզուն հասկանալ։ Այո։ Եվ դուք խորհրդային տարիներին եք եկել Հայաստան։ Այո։ Որևէ այլ կազմակերպության այդ հնարավորությունը չի տրվել։ Այսօր կոնե կարելի ասել գաղտնիքը որն էր, դուք ինչպես բացացիք խորհրդային վարակույրը։ Շիտակը խորհրդները բացառում էր դրսից որևէ միջամտություն։ Այո, դեպի խորհրդային միություն ալայնադեն կարծեմ հավանաբար հաշիվ գնային, որ հայերը Սպյուրքի մեջ պրոգրամասություն մնեն, եւ ինչու իրենց թեմ կոհացում չի դան, որ իրեն գաբը բահեն իրենց հայրենիքին հետ, եւ պետք է ասել, որ մանավանդ եկեղեցին եւ Սուրբ Էջմիածինի իբր հոգեոր վայր անշրջանին աներ փունգաբը Սպյուրքին, եւ պետք է ասել, որ լուսահոգի բախշանյալ Վասկեն Գաթողոսի շրջանին ինքնալ լեզուն կդած էր իշխանության հետ, որ ան ազատությունը դրվի, եւ ան հոգեկան գաբը պետք է ասել, որ Սպյուրքի գաբը ավելի Էջմիածինի միջոցով է որ կանցներ եւ գերագանանալ, եւ վստահ եմ, որ անշուշտ ավելի երախայ էի, բայց ինձ գսեին թե միշտ բերերեսները քաղաքական իշխանությունները կփոխվին, բայց հայրենիքը կմնա։ Մենք ալի բերերեսը շատ չէինք հավատար, որ ինչպես կրնա փոխվի, բայց եթե որ Սովետ միությունը վերջ կտավ, տեսանք, որ իսկապես ալ աս աշխարհի մեջ հավերժական քաղաքական ռեժիմ չի մնա։ Պարոն Սետրակյան, կա որևէ բան սկզբունք ասենք, որ անփոփոխ է մնացել առ այսօր 109 տարի հետո էլ, դուք այդ նույն ձեռագրին եք դավանում, ի՞նչն է դա։ Գիտեք, ձեռագիրները կփոխվին, բայց դեսիլքը կմնա, եւ այսօր գրամսը, որ քրետե 109 տարվա ընթացքին մեր հերանգարը եւ մեր մոդեցումը սկզբունքները քրետե նույնն են, եւ հոնե որ գսեմ մեր հիմնադիրներուն բացարիք դեսիլքը, որ ունեցած են կազմակերպությունը, որ ժամանակներու համապատասխան իր փոփոխությունները պերազե, եւ պայմաններու պերմամբ սերունդ պետք է ազգարիներուն հասած ենք, թվենք անցյալին չմորնանք, թե առաջին ինչու գսեմ հայրամյակը մեզ համար կարևոր էր, 100 տարվա ընթացքում մնամանդ Սպյուրքի մեջ հայը ուր որ գնաց քրետե օդարս կաց, այսինքն գարիկները սկիզբը որպանոցներ էին, վերջը դբրոցներ, վերջը լեզուն բահել, մտահոգությունները ամբողջությունը, որ այնadin gain այսօր դարբեր մտահոգություններ, այսօր նոր սերունդ մգա, մենք այլևս նոր սերունդը ան հոգեբանական դժվարությունը չունի ան երկրներում մեջ որ գաբրի, անցյալին ինչպես մեկ ինձ հարցուց է, ինչու է դե բադմության տածքին, հայոր դարվան տածքին մեր ժողովուրդը զանազան երկիներում մեջ մարավանդ միջին ավերքի մեջ
Փաստապանները շատ չի ունեցած։ Եվ որ բժիշկներ ուներ, ջարդարապետներ ուներ, ասի որ ցեղասպանության հետևանքով է զարմացավ հարցում որ ցեղասպանությունը ինչ կապ ունի։ Ասի պետք է հասկանա հոգեպանությունը, մեր ծրողները նույնիսկ այնադեն գրտաթոշակներ որ կդրվեին բարձակային ուսման Ալլա Գյուլբենկյան հասարակության կողմեն, Ալլա Պարիկորսյանի կողմեն, որ երկու հիմնական գազմագերություններն էին, անոր փաստաբանական ուսում գշարնագեր, իրեն գրտաթոշակ չէին դար։ Ջարդարապետության գուդային, բժշկության գուդային եւ զանազան քիտնական պրոֆեսիոններու։ Այսինքն մտածել են ինչը խրախուսել։ Այո, եւ շատ բարձ է, ես գիշեմ, մենք 13 եղբայր եւ եղբորորդի ենք։ Դասն ջարդարապետություն դրազեն, երկու կպիշկություն եւ սմիակն է, որ պաստապանն է։ Լիբանանի մեջ մենք ունեինք քորձոն 5-6 պաստապան եւ որ ունեինք 1500 ջարդարապետ, 1000 բժիշկ, 500 դանտիստ, 1000 ֆարմասիստ, քանի որ հոգեպանությունը կար, որ միշտ կսեի մեզի ուսումար, որ քեզի լա ֆոսկի է, այո, որ գրնաս հետդ, որ նորեն եթե երկիներեն քաղաքական երտաս, ամեն ինչ գրնա հոսմնալ, բայց խելքը եւ միտքը հետդ գերտա, բայց պաստապանությունը դեղական է։ Պարոն Սետրակյան, անփոփոխ են նաեւ բարեգործականի ֆինանսական հնարավորությունները, եթե դա իհարկե գաղտնիք չի։ Անփոփոխ է դե բարեպախտը ժամանակներու ընթացքին միջոցները բարեպախտը բար ժամանակներուն բանջարեն համատ ավելցան անշուշտ դժվարություններ ունենք այսօր, գիտեք, մեր ասկային գարիկները անչափ շատ են, որ չեն կարողացել որ հարուստ կազմակերպություն գա։ Միշտ ավելի դնելի կա, եւ պետք է ասել, որ վերջին 20 տարիներու ընթացքին մեր բարերարներու մեծ մասը, այսինքն մենք շատ ուրախ ենք եւ կկաշառենք, որ իրենք ներդրումներն են Հայաստանի մեջ, բայց անիկա մեր առօրյա ծրակերներուն բավական վնաս տվավ, անցեւ որ այսօր սփյուռքի բարերարներու մեծ մասը քրտե շատ դժվար է իրենց համոզել, որ սփյուռքի մեծ ծրակերմը որտեղ կրեն։ Ամենուն եթե ծրակերմը պիտի մշակեն Հայաստանի մեջ։ Հիմա ինչպես կբացատրեք, ես աչքում գրա բացատրեք, ես անշուշտ շատ լավ հասկանամ, կամ ես ամեն վիճակի մեջ եմ։ Բայց սփյուռքի ժողովուրդը գարձի, որ բարեգործական մասամը գդգարանա գոր իր կորձանության մեջ։ Մենք մեր ունեցած բյուջեներեն ոչ մեկ բան չենք բաքսիցս մեր սփյուռքի զարայություններում։ Բայց նոր բարերարները ամենուն երազը հայրենիքի մեջ է իրենց կորզունեությունը, անհամոզումը, որ սպյուրկը հավիդյանց չէ, բայց հայրենիքը հավիդյանց է։ Եվ շատ մայնպիսի նմուշտեր շատ գան սկսելով մեր նախկին նահակահույլ Լուիս Սիմոնեն, կամ ասենք Օրնեկյաներեն, կամ Սիամ Սիմոնյաներեն, կամ ուրիշներեն։ Դուք ասում եք արտագաղթ կա նաև սպյուրկի ներսում, այսպիսի միտք եք արտահայտել, ինչը կոնկրետ նկատի ունեք։ Եվ որ արդակախ գսեմ սպյուրքեն, այսինքն սպյուրքեն ծուլումը, անցևով, այսօր եթե մենք ուշատիր չլանք և բետ եղած նոր ծրակիրներ չի մշագենք, որ հրաբուրենք աս հաչող երդասարդությունը, երդալ են մանավանդ, եվ որ միջին արվելքի մեջ է ինգավերի թյուրիներ, բայց այսօր ամերիկաները, եվրոպան եւ նոր քաղուտները, արևելյան եվրոպա կամ ռուսիա, նոր սերունդը նախ պետք է ասել, որ ունի իր նյութական մտահոգությունները։ Այսօր ցանկի դժվարությունները դարբեր են քան միջին արվելքի մեջ, եւ որ անժամանակին հայը գաբրեր իր քաղուտին ձերեն ներս, գրնա շատ հարուստ լար, բայց իրեն ամեն աշխարը իր քաղուտներ, իր համայնքներ։ Հիմա այլևս նոր սերունդը համայնքի կամ քաղուտի մտածելակերպով չէ, որ կմոդենա։ Ինքը ընդանուր իրեն պրոֆեսիոնալ իր աշխարի մեջ նախմեմը իր հանգիստին գնայի։ Եվ բարձ է, որ եթե մենք նոր հերոսներ չստեղծենք, նոր հաջողություններ չունենանք, այսինքն նոր սերունդը պիտի իր ինքնությունը պահե, եթե հզոր հայրենիք մը լա, եթե դգար հայրենիք մը լա, իրեն չի պիտի հրաբուրի, եթե մետ եղած հզոր կամ կարևոր պրոգրամներ չունենանք, մեզ մի դի հերանան, անցևով որ արդակախտը գսեմ
Եթե գործունեին նույն բանն է։ Ինչ է սпасում Սիրիային։ Ուր։ Սիրիային։ Սիրիա, դժպախտը Սիրիան դժպախտաբար ըս վերջին հարվածն էր, որ միջանվերքի քաղաքները բոլորովին չեսեն կակայվեցան, բայց շատ դգարացան։ Այսօր եթե առնենք տիպը, մենք ունենք անցյալին Բարսկաստանեն մինչև Հունաստան գրեթե 1,300,000 միուգես միլիոն հայություն, այսօր Բարսկաստանը մինչև Հունաստան չեմ կարծես թե 300,000 հայություն ավելի ունենք։ Ասել թե մեր սպյուրքի ողնահարը ասենք, որ միջանվերքն էր, այսօր դժբախտաբար կդգարանա եւ Սուրյո բարական, գիտեք, մենք Լիբանանի փորձառություն ենք դնում, քանի երկարի դակնաբու Սուրյո մեջ, քանի գբաքսի հավանությունը, որ առանց վերադառնան իրենց երկիրը, 80,000 հայություն են, այսօր գրեթե 40,000 մնացած է։ Նորեն գրանցում եմ ասել, որ մեր վարժարանը, Լազար Նազարյան վարժարանը, որ թիվով սպյուրքի ամենեն մեծ, բայց այդ մարդկանց պետք է պահել, ուշադիր լինել Սիրիայում, թե պետք է դուրս հանել նրանց արդեն։ Հիմա այդ հանգրվանում չեն կարծում։ Այո, բայց գիտեք, շատ դժվար է, անորոշումը շատ անձնական է։ Երկիրը ցկել է թյուրին չէ։ Եվ գզարմանակ, եւ որ մարդը իր դունը ունի հոն, իր կորձ ունի, իր ընտանիք ունի, իր պատմություն ունի, հոգչե թե վտանգավոր է, անշուշտ վտանգը գա։ Բայց երկիրը ցկելը ես անձնական փորձառություն ունեցած եմ, Թյուրինչի ճիշտ է, որ ես հայրենիքս Հայաստանն է, բայց Լիբանան ուսանած լարուս, մեծած լարուս, մի սիրտիս մեջ Լիբանանը իր դեղ ունի, ոստայմ Սուրիա հայրենալ նույն բարական է, եթե վիճակները բարելավին, հավանաբար մեկ մասը գերտան, մեկ մասը չեն վերադառնար։ Որոշումը մենք ասիկա անձնական որոշումներ են, որ չենք կրնար մենք ասել, որ պետք է ելան կամ պետք չէ ելան։ Պարոն Սետրակյան, բարեգործական այն կազմակերպությունն է, որը անմասն չի կարող մնալ Սպյուրքի քաղաքական մտորումներին, պրոցեսներին։ Այդպես է արդյոք, դուք հետևում եք Սպյուրքում քաղաքական ինչ զարգացումներ են տեղի ունենում։ Հայկական չեն ընդունում։ Այո, հայկական Սպյուրքում։ Չէ, բայց քաղաքական ասելով հայկական։ Քաղաքական նկատի ունեմ կուսակցությունները, ձեր հարաբերությունները Սպյուրքում գործող կուսակցությունների հետ։ Մեր հարաբերությունները բոլորին հետ լավ են։ Պետք է ընդունել, որ այսօր բոլոր գազմագերբությունները Սպյուրքի գործակցություններն ալ տեղադրնելով բոլոր դժվարության առջև են։ Այսօր պետք է, այսինքն դուք այդ պրոցեսներին մասնակից եք։ Այո, մենք ասենք, մենք համոզված ենք, որ եթե այսօր մեր միությունը չի բարեփոխի իր ժամանակներուն համապատասխան իր ծրագիրները, 2025 չեմ կարծում, որ երկրորդ հարամյակ մը գրնանք դոնել։ Բայց եթե ճիշտ կայլեր առնենք, այսինքն պետք է միշտ վերարժեվորել մեր ծրագիրները։ Համը չի գա, որ գիտեք, մենք կարծենք, թե հայերը ունենք անկիչման հիվանդությունը։ Վերարժեվորել նշանակում է նաև նպատակը փոխել։ Դա նկատի ունեք։ Այո, նպատակը, այսինքն վերջին հաշվոր նպատակը հայը հայ բահել է։ Բայց ինչ ճամփայով, ինչ ճանապարհով գերտաս, ան ճանապարհն է, որ պիտի համապատասխանեն բանջիկներուն։ Եվ եթե ան վերանորոգումները չլան, չեն կարող ադրվել։ Այսօր գործակցությունները եթե առնենք, դեր գործակցությունները, եւ որ ազատանգախ Հայաստան չգար, մեկ դեր ունեին կատարելիք։ Ներկա Հայաստանով պետք է իդալ իրենք վերաժեկավորեն իրենց ստերը Սպյուրքի մեջ։ Հիմա այդ տրամադրությունները ձեր նկարագրած ինչքանով են համահունջ Հայաստանի ներսի քաղաքական զարգացումներին։ Դուք հետևում եք ներքաղաքական Հայաստան։ Այո, անշուշտ հետևենք։ Գիտեք, մենք ավադանք, որ մենք ունենք նախմեմը, կմտածենք այլևս մենք Սպյուրք եւ Հայաստան չենք զանազարը, մենք ազգ ենք։ Մեկ ազգ։ Ազգը, որ իրեն հողեն դուրս կշարնակ, եւ մեծամասնությունը դուրսն է, բայց Սպյուրք ենք, բոլորովին ազգ ենք, բայց ամեն ազգի անդամ, ամեն պետության անդամ ազգի անդամ է, բայց ամեն ազգի անդամ պետության անդամ չէ։ Մենք ուզենք գսենք ներքին քաղաքական հարցերում մեջ այն հայը, որ Սպյուրք են գուզե ավելի մոդեն հետաքրքրել եւ մաս կազմել, գհրավերենք Հայաստան փոխադրվի։ Մենք դուրսը նստելով Նյու Յորք, Լոս Անջելես, Փարիզ կամ Բեյրութ, մենք չենք կրնար մեր մոդեն խառնվել դեական քաղաքականություններուն։ Մեր քաղաքականությունը, եւ որ ասկային լուրջ հարցեր են, ասենք, որ ամեն ասկին գետարկել, ասենք պրոտոկոլի բարակային, ինչպես կհիշեք, Սպյուրքի մեջալ
դարբեր մոտեցումներ կային մարդիկ ասեին թե մեր միությունը միշտ իշխանության գողքին է իշխանության գողքին հարցը չէր մենք գարձայինք որ այն ամեն ճիշտ քաղաքականություն էր եւ ներդրում թիգուն կգանք իշխանության բայց քաղաքական տեսակետով միան հայաստանի ժողովուրդը եւ հայաստանի իշխանությունն է որ գնա իր քաղաքականությունը որոշել ես անձամբ համոզված եմ Եվ վերջինը, պարոն Սետրակյան, կարծիք կա, որ Հայաստանում այդ հոյակերտ շենքը ստեղծելով, մեծ կենտրոն ստեղծելով, բարեգործականը փորձում է ընդհանրապես իր գործունեության կենտրոնը Երևանը դարձնել։ Ժամանակի ընթացքին այդ թվում նաև նստավայրը ձեր մշտական։ Այո, այսինքն հիմա գուսիմա գասկաչի որ դի փորձենք, գիտեք, սկսեց մի որ անկախություն են վերջ, Հոսե Քրասենյակ պատվեցավ, մասամբ մը Սպյուրքի մեր գետրոնի ներգայացուցչական Քրասենյակն էր։ Եվ բայց այսօր ժամանակ եկած է որ մենք իբր Հայաստանի մեջ սկսենք ուղղակի ռեգը դալ ընդանուր մեր ասկային ընդբրումին մեր Հայաստանի մասն ժողերուն կամ եւ ավելի Սպյուրքի մասն ժողերուն եւ Հայաստանի միջև։ Եվ աս վերջին մեր երեք օրվա հանդիպումները շատ կարևոր դեր կատարեցին ինչպես սկիզբը որ հայաստանցի բնիկ հայաստանցիներու մասնակցությունը այս համակոմարին ամենայն կարևոր քայլ եղավ անի որ մենզի համար նոր հորիզոններ կբանան հայաստանի ներս Շնորհակալություն մեր հրավերը Շնորհակալ եմ ձեզի եւ բարի ճանապարհ ձեզ Մերսի Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը իմ զրուցակիցը հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Բերջ Սետրակյանն էր։ Աջակցություն։